արդյոք այստեղ մենք գործ չենք ունենալու բացառապես ՎՎ Պուտինի, այսպես ասած, արբանյակների եւ նրա պրոտեժեների եւ նրա ասել է թե սվոյների հետ։ Այդպես է թե այդպես չի։ Այդպես է թե այդպես չի, հարգարժան Սամվել Կարապետյան, որ Հայաստանի Հանրապետությունը մենք բանտիկով փաթեթավորած տանում եւ այսպես տալիս ենք, եթե հաջողի էլի ձեզ իհարկե, բանտիկով տանում եւ տեղավորում ենք ՎՎ Պուտինի ափի մեջ։ Անվտանգային խնդիրների մասին հաջորդ անգամ եմ խոսելու, պարոն Կարապետյան, թե օրինակ եթե որևէ կետում բախվեն շահերը, նույն օրինակ դուք եկել եք իշխանության, հասել եք արդեն վարչապետի աթոռին եւ բախվում են շահերը ցարի, Արևմուտքի եւ Եվրոպայի հետ օրինակ։ Դուք ինչ կարող է անել մի մարդ, ինչպիսի որոշում, հայամետ որոշում կարող է կայացնել Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռը զբաղեցնող անձը, եթե մի գործարարի ֆինանսական կապիտալի առյուծի բաժինը գտնվում է, այսպես ասած, ՎՎ Պուտինի իշխանության կալպակի տակ։ Եթե այս մարդու կապիտալները գործում են եւ այս մարդու բիզնեսները գործում են Ռուսաստանի Դաշնությունում։ Դուք ո՞նց եք պատկերացնում, երկրի ղեկավարը դնելու է մի կողմ իր տարիների ձեռք բերածը, իր տարիների ետ գցածը, իր տարիների վաստակածը, իր կապիտալները, իր ֆինանսական ներկայությունը Ռուսաստանում դնելու է մի կողմ, իր բիզնեսներին ասելու է ստեսություն, հաջողություն եւ առաջ է տանելու հայկական շահը։ Ես առանցի դեռ այդ անվտանգային խնդիրներին անդրադառնալու եմ, Սամվել Կարապետյան։